Ողջույն։ Հունիսի 7-ն ժամը այցունացի։ Երեքի կողմերն ա մի խոսքով։ Սենց որ հիմա դուրս եմ գալի Նարդոս փողոց։ Նարդոս ենք դուրս գալի, այդտեղ ժեշտան չի է։ Այս նորակառույց է։ Ու այս Նարդոսը։ Այստեղ մեծ մասամբ շինանյութ է, դռներ են պատրաստում, հետո սկո պարագաներ, ասենք դագաղներ են, հիմա մի հատ մեջքից հետևը նաև նոր խանութ են սարքել, ուրարտույա կոչվում, ինչ-որ նաև խառը ապրանքներ են, սենց խանութներ շատ կա, մի քիչ դեպի ծայրամաս, դժվար ասել ծայրամաս, բայց հայերեն ուղղությամբ Տիգրան մեծ փողոցնա, այն հեռվում, մի րոպե մի հատ Խաչմերուկ էլ հասնենք ու գնանք, այս Նարդոսնա, ես ընդեղ էի մի քիչ առաջ կանգնած, այն նորակառույց շենքը, այս սրանք սովետի վաղթվա շենքեր են, այս Խորենացի փողոցնա, տեսեք Մաշտոցից գալիս է մինչև ստեղը հասնում, ընդեղ մի քիչ որ գնանք Սարիթախ ձախով կբարձանանք, այս Նարդոսը դեպի Տիգրան մեծ, ու սա նորից Խորենացի փողոցը, ընդեղ գիտեք ստեղ բանկերի տեղը գրավատուն ալնում հաճախ, ատեղ կոնկրետ ավտովարկեր են տալի, տղամարդու հագուստ ու դեղատուն իհարկե, ես էլ Խորենացին սենց եթե գնանք շուկակը հասնենք ու գում, Քամին մի քիչ հաջող չի, ոնց որ այսքանը երևի այս տարածքի համար, ես ստեղ փոքր գործ ունեի, գնանք, այսա թեքվեցինք Խորենացի, այս շուկայի շենքնա, քանիսն է, հա, 3-15, այս ենց է շուկան 3-15, 3-15, հաշատ շուկայի մասին մի բան պատիվ է, են էլ նախկին գումը ծառերի մեջ, հիմա տաշիրը, դեղել ենք տաշիրում, այս մի շենք է ես անկյունին որ կա զախից, այս հրատակ էր էտ չինար, իչ մս չինար էր, ոսկի էր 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 Սուկյասյանների կարուցած հյուրանոցնա, էլի ձախի վրա, ինչ անենք, սենց գնանք, ես կայլ ես, չեմ անենք, չեմ ոսկանում, ու կարգում, դեմ հավարդ կարգում, ես Տիգրան մեծով շարնակ ենք, ձախի վրա նայեք Ռասիան առևտրի կենտրոնով շարնակել է, ես կոմնոտ պիցերիայա, եթե ուսկով Ռասիան լրիվ առևտրի կենտրոնա, որ կինոթատրոն չի, ու չեմ էլ կարծում, որ Ռասիա կոչվի, չէ ու անում է ուրիշ կրվում, ինչ առևտրի կենտրոն Ռասիա, իս դիմացն էլ առևտրի կենտրոնի դիմացը, Գրիգոր Լուսավորիչ եկեղեցինա, հա չի ցուստալ ապարատը շեն Եխոսկով, եկեղեցի առևտրի կենտրոն այդ համադրությունը գիտեք, հին պատմությունը, երևի թեքվենք Խանջանով, ես դեմ դիմաց մանկավարժականնա, ու թեքվում ենք
Խանջան Ես մանկավարժականի սաներն են Հողակաձև այգին աչից Ես մի շենքել է իմիջալություն Մանկավարժականի ինչ-որ չէ, հոսել է Ասաշետ Ես, ես, այս է, աշետ Են աչից կինոյի տան երևի կարուցած շենքնա Իսկ երվում են Սայատնովայի են վերջի հատվածի շենքերն են Վարցվահարկերը որելի Այս մեկը ես որ ներկարություն է, աչի վրա Սա ինձ եմ ավտ ասեցին մանկական կետրոն է ալմենի, բայց հիմա գրացա Հոտել Երևան Ես որ այդ մանկավարժական մանկական կետրոնը սուտ դուրս է կարվոստել Հայնց հետո գալիս այս կլոր շենքը Ինչ որ Չէ, ուտել խմելու չէ այդ մեկը Այդ մեկը ծառուկյանն է սարքի անա առույցան դեկել չնա Հայրը սպասի Սպորտային ուղակի, հա? Սպորտային, ֆիտնես, միտնես, բասեին կա Եվ այդը Սպորտային կենտրոն է Եվ խոսքով Ինչքան ծառուկի կենտրոն Հա, ծառերի երկը Կտրել են Իսկ ես մուսը, ստեղ հիշում եք, կրունք ռեստորանն էր Սա հիմա Այսացուստան աչից Թուֆենկյան կենտրոնը Թեքեյան Թեքեյան, երևացում, Թուֆենկյան Ահա, Թեքեյան, Թեքեյան Ճիշտ ես ասում Այ, լավ էր, Աշոտը ինձ ուղեց, Թեքեյան կենտրոնը, ես միշտ Թուֆենկյան էի ասում Ես էլ շախմատի տունն ենք անցնում Շատ աշխուշ գործում ա, հիշում եք, մի անգամ եկանք մեզ լուրջ մրցումներ էին գնում, չորորդ կարգի համար, մեզ է դայք էր, դա, ծնողները հուզված գնում գալիս է, Հառա եկասում մի անգամ հրում է, պարապում ես, դա, այդ հաճում է, որտես լուրջ բաները մնում են, լուրջ վերաբերմունքով, Ասինքն մարդիկ լուրջ իրանց կյանքով ապրում են անկախ Այդ շախմատը զարմանել է, իսկ ապստել Այս պարզում է մենակ շախմատը չի, գիտես նկարչության են տալի երեխիքին Հա, կա, կա, դրանք կա Ես էլ լողը բան զարտում Հա, լողը Ես էլ Նալբանդյանը, Արցանը ու աչից նկատվում եմ Ու Նալբանդյան փողոցը կտրում Ստեղից հետո Խանջանը կոչվում է Մոսկովյան արդյոն Ձախի վրա առաջվա պիոներ պալոտնա Որը իմիջալով ստենցել մնացել անդեղ խմբակներ կան Պիոներ պալոտ չի կոչվում, բայց տես ինչ է գրես Չէ, համել պատանի համբիսատեսի թատրոն Այդ միշտ կար Բայց հետո ստեղել է գրես, ինչ է գրես Մանկա պատանոյական կենտրոն Մնացել է պիոներ պալոտը Ագազովսկի արձան անցանք Նրա կաչից մնացին Ու մոտեցանք Աբովյանի հետ խաշմերիքին Ստեղից հետո ոտով ենքան ենք ողան Որ արդեն մեքենայով երևի իմաշյունի նկարեմ Ես հատվածը ուշացնենք Երեկոյ է արդեն Միացրեցի հրաժեշտ տանք Ես Մաշտոց փողոտանա Անդեղ Սարոյանի արձաննա Մեկ էլ ուզում եմ զգուշացնեմ տղաս
Ղափան էր գնացը ճանապարհին Քաջարյանի ոչ համբարնա հանդիպել նկարել էր ոչ համբար ռուսերեն աստոյնիկ Քաջարյանի կոմբինատի ոչ համբարը մի հատ նայեք շատ տխուր տեսարանը ես դեպի մատը դադարան եմ ցույց տալիս լավ մնաք Stations is. Station. Տեսնում եք Սյունիքի հրաշալի բնությունը եւ այս բնության մեջտեղում այս ահավոր օչամբարը որը ամբողջությամբ լցված է թունաքիմիկատներով այսպիսի տեսարան